Nachts im Tag haben wir Vostok Sunas Havak Suna Haitnel, Aserbaidschani Herzakan Agressei, Jerekwa, Mer Zoherin, Antanikterin, Mer Zahornerin, Mer Hasarakutsana. Ekenaite wur Eis Ishanitsuna, Eis Ishanitsin Viking Gatnavok Marta, Mien Arjun Aver Chaos, Paraktume Berelu Berelu. Kan je er iets van uitzien? Je hebt daar arden aangevallen, neef. Daar zijn die je wel kan gaan ruzieren. Je rekt wel. Hij traat er zonder iemand. Mink, kartelste. In zo'n arm weer een silas barrel deja vu. Je weet dat arm mink kras in zo'n sja patras mis jamanak. Je voor peta kan ambocht. Apparaat alles wat ze apparaat heeft gaat uitzien. Nu is ik. Հաղդելու ենք հեղինակն է գործի գնացել, պատկերացեք մի իրավիճակ, Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ագրեսիա է տեղի ունեցել, հայկական ժամանակ աստված թերթը գրում է 10 զոհ, DJ կարծում հայդիկ հայտարարում է 15 զոհի մասին, պաշտոնական ծավեկացվությունը ասում է 1 զոհ, և ակնհայտ այսօր ուրենք ունենք առնվազն 13 գերեվարված եւ հետաքրիր է որ պաշտոնական աղբյուրները որևէ չանած չեն ասում այդ 13 գերեվարվածը Գեղարքունիքի մարզում են, Վարդենիսում են թե Սյունիքում են ունեն 24 անհետ կորած եւ ունեն կորցրած դիրքեր իսկ իշխանության ղեկը զբաղեցնող այդ բանը Երեք անվտանգության նիստում խոսում էր պետականության, մեր պետական ազգ լինելու մասին, երբ ինքը իր ամբողջ գործունեության ընթացքում պետությունը կազմակերպել է Լևոն Տեր-Պետրոսյանի բառերով և ինքնիշխանությունը անընդհատ նվազագույն է հասցրել, Հայաստանը սուբյեկտից վերածել է միջազգային հարաբերությունների օբյեկտի և պետականության ազգ քաղաքացիներից իր ամբողջ գործունեությունը միտված է եղել պետական ազգը, պետական ազգի հնարավորությունը ամբողջի վերածելու։ Սա այդ բանի մասին, բայց մենք ունենք նաև ազգային ժողովի մեծամասնություն և կառավարություն, որոնք Zero դերակատարությունն են լինելով պատգամավորներ, կառավարության անդամներ եւ հլու հնազանդ կամակատարների նման ծառայում են մեկ մարդու իրականում ծառայում են իրենց իշխանությունը պահելուն, իրենց նոր ստացած հնարավորությունները պահելուն, իսկ այնինչ կատարվում է անվտանգության համակարգում, ազգային անվտանգության համակարգում, դուք տեսնում եք 2-3 տարվա մեջ 3-4-5 փոփոխություններ կադրային եւ ակնհայտ է որ քանի սրանք իշխանություն են մեր պետականությունը միայն կորուստները ունենալու մենք նախաձեռնել ենք դիմադրության շարժումը ես վստահ եմ քայլ առ քայլ հզորանալու է եւ գալու է եւ շուտով է գալու պահը այս արհավիրքից ազատվելու